Առայժմ փոքր թիմով, բայց գործն առաջ գնում է, քանի դեռ Հյուսիս հարավի տրանշ 3 ճանապարհի վերակառուցման կապալառու չինական ընկերությունը ձմեռային արձակուրդում է, տեղացի աշխատակազմը պատրաստվում է շինարարական ակտիվ սեզոնի մեկնարկին։ Քանի որ եղանակները թույլ է տալիս, որոշչակով հողային աշխատանքների իրականացումը շարունակվում է։ Աշխատանքի համար վերջնաժամկետ կա, այս 23 կիլոմետրանոց հատվածը շահագործման պիտի հանձնեն մինչև տարեվերջ։ 95 սանտիմետրանոց ճանապարհային պատվածքի մեջ ամուր հիմքը կարևոր է։ Նաև դա է երաշխավորում վերին շերտի ասֆալտի երկարակեցությունը։ Նույնիսկ եթե հանույթ ենք իրականացնում, հանույթի նյութը փորձարկվում է, եթե նյութը ընդունելի է, մենք դա օգտագործում ենք լիցքի մեջ, եթե ընդունելի չի, հեռացնում ենք։ Թալին լանջիկում գործն արդեն ավարտված է, ճանապարհը կահավորված երկկողմանի երթևեկելի։ Նոր նախագիծ ու շինարար արդեն կա Աշտարակից Թալին, Ագարակ պատմահնագիտական հատվածը շրջանցող 8 կիլոմետրանոց ճանապարհի համար։ Հյուսիսում անավարտ մյուր ճանապարհների շինարարության համար էլ մրցույթներն ամփոփման փուլում են։ 2023-ը կարևոր տարի է հարավային հատվածում աշխատանքների մեկնարկի համար։ Շինարարությունը արդեն տարվա կեսերից կմեկնարկենք ամենահարավային հատվածով Ագարակ դեպի Քաջարան թունել հատվածը, որը մենք շինարարության մրցույթը արդեն ամփոփման փուլում ենք։ 2022-ին ամփոփվեց ճանապարհաշինական 3 ծրագիր՝ M6-ը կենսական նշանակությանն ու Սև կետերը անվտանգության բարելավման ծրագիրը, որ կառավարության սահմանած ամեն տարի 500 կիլոմետր նորոգված ճանապարհ նշաձողին հասնեն, 2023-ին կմեկնարկեն նորերը։ Իդեպ 500 կիլոմետրի մասին պայմանական մոտավոր թիվ չէ, այլ վերլուծությունների արդյունքում հստակ հաշվարկված, պլանավորված։ Ճանապարհաշինական ցանցը կազմված է մոտ 7500 կիլոմետրից։ Դրանց մեջ չի մտնում քաղաքային և գյուղական բնակավայրերի փողոցները, և եթե մենք յուրաքանչյուր ճանապարհ գոնե 15 տարի մեկ հիմնանորոգենք կամ նորոգենք, մեզ պետք է տարեկան հենց այդ նախանիշը շուրջ 500 կիլոմետր։ Պետ բյուջեով այս տարվա ճանապարհաշինական ծրագրերի համար հատկացվել է մոտ 117 միլիարդ դրամ, 2 միլիարդը մարզպետարաններին տեղական նշանակության ճանապարհների պահպանության սպասարկման համար, մնացած 115 միլիարդը ճանապարհային դեպարտամենտինն է, հողից գալի մասը կծախսեն հիմնանորոգման ծրագրերի համար։